9-րդ խոսքում Թագուհին Սողոմոնին մի հատ կարևոր բան ասում։ Ասում է. «Քո Տեր Աստվածը օրհնյալ լինի, որ քեզ հավանեց քեզ Իսրայելի աթոռի վրա դնելու։ Տերն Իսրայելին հավիտյան սիրելով քեզ թագավոր է դրել, որ իրավունք եւ արդարություն անես»։ Սաբայի Թագուհին գիտես ինչ ասում։ Նայելով Սողոմոնին կյանքին, Սողոմոնի ապրելաձևին, ասում է. «Քո Աստվածը օրհնյալ լինի»։ Քո Աստվածը օրհնյալ լինի։ Այս ամեն մեկի սա վերաբերվում։ Գիտես, ես ու դու մեզ պիտի ապրենք, որ մարդիկ մեզ նայելով Հիսուսին օրհնեն։ Հա, որ մարդիկ իմ վարքին նայելով, իմ ամեն մի քայլին նայելով ասեն, «Քո Աստվածը օրհնյալ լինի»։ Ոչ թե ասեն, «Էս էլ հավատացյալ, հլը սրա արածը նայեք, հլը սրա քայլերը, հլը սրա շարժու ձևը»։ Մենք պետք է ապրենք, որ Թագուհու նման եկավ, տեսավ, չէր իմանում ով է իր Աստվածը, բայց երբ որ եկավ, տեսավ, ասեց, «Քո Աստվածը թող օրհնյալ լինի»։ Որ սենց երեխա ունի, սենց բալիկ ունի, թող քո Աստվածը օրհնյալ լինի։ Գիտես, ես ու դու մեր վարքով պիտի բերենք մարդկանց դրան, որ այդ խոսքերը ասեն, որ նայեն քեզ, ասեն, «Լսի, բայց փառք Հիսուսին քո համար, էս ինչ լավ մարդ ես դու, փառք Հիսուսին քո համար, էս ինչ ճիշտ բաներ ես ասում դու»։ Ոչ թե էլ եկավ ես ցնդած հավատացյալը, հեսա էլի կսկսիմ երկուսից բան ասել, մի երկու ուրիշ բան անել, յանում չենք իմանում ինչերով ես զբաղվում։ Չէ, նենց պիտի ապրենք ես ու դու, սիրելիս, որ մարդիկ մեր հետ շփվելուց հետո ասեն, «Քո Հիսուսը թող օրհնյալ լինի»։ Թող փառք լինի քո Հիսուսին։ Էս ինչ մարդ ես դու, էս ինչ հրաշք ես դու, որ դու էլ ժամանակ ասես, «Ես չեմ, է հրաշքը, հրաշքը ինքն է»։ Հա, այդ այն ինչ որ տենում ես, սա Իրանից է, որ այդ մարդը չասի, «Բայց լավ բնավորության գծեր ունես, էս ինչ հրաշք ես դու»։ Ասես, ինքն է հրաշքը, որ ասի, «Լսի, ես էլ եմ ուզում հրաշքին ունենամ իմ կյանքում, ես էլ եմ ուզում քո նման լինեմ»։ Ամեն, այդ էլ ոչ մեկից կախված չի, ինձնից ու քեզնից է կախված։ Մենք այնպես պետք է մեր կյանքը լինի, որ մարդիկ մեր հետ շփվելուց սիրահարվեն Հիսուսին, ասեն, «Ուզում եմ քո Հիսուսին ճանաչեմ, ես էլ եմ ուզում քո Աստծուն ճանաչեմ»։